Ամերիկայի արևմտյան ափից հայրենի քասած երիտասարդների ու գյումրեցի փոքրիկների երկշաբաթյա ճամբարային առօրյան այսպիսին է։ Մինչ պարապմունքներին անցնելը նա խմբերով իր արևմտյունում։ Երեխաներն այստեղ են անցկացնում օրվա մեծ մասը, հյուրեր ընդունում են, բայց այսօր մի փոքր շեղվել էին պարապմունքներից։ Առաջիկա 14 օրերին ու հետագայում ոչ միայն այս երեխաները, այլև գյումրեցի շատ երիտասարդներ ցանկության դեպքում կարող են երիտասարդական կենտրոն գալ, մասնակցել տարբեր պարապմունքների։ Այսուհետ իրենց մշտական աշխատանքային հասցեն ունեն նաև ՀՈԻԴ-ը, Գյումրու երիտասարդական միության անդամները։ Մինչ այսօր չունենք երիտասարդական կենտրոն, ճամբարները կազմակերպում ենք դպրոցներում, երեխաները հավաքատեղի չունեին, մեր մարզային կոմիտեի շենքում էին կանում, որը շատ վատ վիճակում է։ Նորաբաց երիտասարդական կենտրոնի շենքը դարից ավելի պատմություն ունի մեծահարուստի տուն խորհրդային իշխանության առաջին տարիներին։ Թուրքական հյուպատոսարան այսօր արդեն կծառայի այն երիտասարդներին, որոնք առաջին հերթին կարևորում են ազգային արժեքներն ու դասյարակությունը։ Նման կենտրոն ունենալը նրանց համար ավելի ներքան երազանք։ Այն իրականություն դարձավ ՀՈԻԴ-ը Արևմտյան Ամերիկայի կենտրոնական և Գյումրու մարզային կոմիտեների նախաձեռնությամբ։ Աջակցել են նաև բարերարները։ Այս երիտասարդները, այս երեխաները այսօր ինձ քննադատներին պատասխանում են, թե ինչ Գյումրին, եթե այս կենտրոնները չլինեն, կամ մեր ուսուցիչները չլինի, երեխաները չեն կարող այս հավատքը, սերը դեպի հայրենիք ունենալ։ Աշխարհի տարբեր անկյուններում գործող կոմիտեները հայաստանյան մարզային կառույցների հետ կապելու և համագործակցելու այս նախաձեռնությունը ՀՈԻԴ-ը բյուրոյինն է։ Հայաստանում երիտասարդական կենտրոններ ստեղծելու գաղափարը ծրագիրը վաղուց էր հաղացված և Դաշնակցության բյուրոյի նախաձեռնությամբ մեր Սյուրքում գործող տարբեր կառույցները համագործակցում են Հայաստանի տարբեր մարզերի կառույցների հետ։ Սա առաջին ավարտուն աշխատանքն է, առաջին ավարտուն կառույցն է։ Նույն համագործակցության շնորհիվ առաջին անգամ հայրենիքում է նաև Քրիստափորը։ Մի քանի օր է այստեղ, բայց արդեն հասցրել է մտերմանալ բոլորի հետ ու ամենակարևորը՝ հայրենով սկսել է ավելի վարժ խոսել։ Շատ անուշիկ երգիր մնա, շատ ուրախ եմ, որ եկա։ Կորձս սկսեցի, որ հոսքամ Հայաստանից տեսնեմ։ Մինչ վերադառնալը նպատակ ունի նաև վարժ գրել սովորել, իրականություն դարձնելու համար երկու շաբաթ ունի, կօգնեն կենտրոն հաճախող երիտասարդները։ Սոնա Հակոբյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր, Գյումրի։